קרוב לצבא צייך סשחרום אמן מקנוני מפייק פייקרי הפן ומנקה פרום נקנן ננוי ניסק פייק פסנדרק אנגנו פייק ארסין אמן איש נפייק אימא פייק ירחה נרו עמוסי ילי הר כפייק ממא פייק ממא פייק ממא דנור תסקר פייק ממא פייק אנטניק פייק ממא E të ashtë kise në arun në E ti muhtar kja dhe, që? Me muhtar Që, që, e surish me ja Mekh kës gërëzër Mekh kem bëjnë që më përsen Ivan, Ivan, të ke gërëzër E një shka im basin e të kërës E që më haskanum, e së mërsatë që në karu ka gëllë khit e latë me Ես նկատի ունեմ, լուրջ մեղքի տակ ես, ինչ որ մեկի խապել ես, ու չի բացարվում, որ շատ լուրջ պատժվելու ես դրա համար. Չէ մի չէ պատժվելու եմ. Ես ինչա, կներես վես միր մորքուր, բայց ես այդ պայցարը բուծություններին չեմ ավատում. Դու գիտես. Դետ է ամեն ինչ գիտես. Գերանդիս կործրել եմ, երկորը ման եմ գալի, ասա որ տեղալ։ Լավ, լավ, ժամանակ չունեմ, կործը տարա։ Հանգստացիք մի արդա։ Ավել լավա գնացեք ձեր դասերը արեք, թե չէ մեծանալու եք նմանվեք ձեր հորը։ Ամենաշատ այդ քեզ պիտի վախեցնի, նարե։ Ստեր հելիք է ապ, հա։ Ինքներդ եք ձեր շորերը կհարդուկ եք, ես գնացի գործի։ Բայց ես թերսիքը ոնցոր լավ էլ հարմարվել է, հայրը նոր կյանքին է։ Են չորդ կուպեի հաստավազերը լավ էլ լվասկ են անում։ Հաջոխորդների կարել է մետ լավ կթել։ Հոշ, հոշ, չոշ, հոպ, հոպ, հեյ, հեյ, ալե, ալե։ Հազար եմ անրի հաճախորդի մանրը տամ։ Չես կարում նենց աշխատես, որ մանրի փոխարենք ես չայի ույ տամ։ Ահարոն, հաշիվը 1400 դրամում։ Ինչքան չայի ույ կամ ուտոտ հավակաց։ 3000 դրամ։ Լավ, լավ, էտի պայիք ես իմ կողմից որպես պրեմիա։ Վայ, շատ շնորհակալ եմ, Ահարոն ջան։
Գիտես չէ, որ շասեիր միևնույնն է պահելու ինձ։ Հավրեր։ Ինչ? Այսինքն մեռնում ես։ Վրեժ, 37.7 ջերմությունը շատ ցածր ջերմաստիճան է մահանալու համար։ Վրեժ, չեմ կարող գալ։ Բայց ասում եմ, գործի եմ, չեմ կարող գալ։ Քանի տանն է ափալ-թափալ ինձ ուղարկում էր գործի, հիմա գործի եմ, չեմ կարող գալ։ Վրեժ, մեռնում ես մեռի հոգուտ էլ հանգստություն, ինձ մի խանգարի, հա։ Ես մեր մորքուրես իչս առմ, ախ, ախ, այվ ես մեր մորքուրես ինչ որ իչքցիր, բայ ես կյանքում ես ենց հիվանդացել է, որ ես ենց հիվանդացան։ Կարող աթերեզիկի պահավեմ ես ես տանչում, աստոտ էտա։ Աստատ էտա, ախ, չիշտ ես անում, Աստվաշյան, չիշտ ես անում, ախ, ախ, Աստվաշյան, չիշտ ես անում, բայց ում կամ ասխպի էլի, ախ, ես հասկացա, իմ հոգու հանգստությունը խոստովանության մեջը, բայց գոնե ինձ մի քիչ ուշ թող, որ այդ խոստովանությու Մեկ էլ խնդրում եմ, մեր եղեքիս լավ կնայս, հինվահիս հասադող շատ չուտի, նարեիս միատ լավ մարդ կճարես, որ երջանիք ապրի, խչոյին էլ կասես, որ Ահարոնիս հերու մնա, բայ ես նրան կյանքի մերնեմ, բայ ես նրանց կյանքի մերնեմ, սակայն լասպաս, Ես ինքս կանչեմ եք ամենը դրանց ասեմ։ Ժառանգություն! Հեկի! Հեմ, պապան էլի մերնում է։ Ես տարի արդեն 4-րդ անգամնա, մարդերս ես ծանր տանի հասարակի վանդությունը։ Բայց ենք մի հատ գնանք մոտը, կարող իրոք վատավիճակը։ Դե վատա էլի, որ 37 աշճանի դեպքում սկսել ասեն զառանցել։ Հասավ 38. Լավ, եկ մի հատ գնանք մոտը։ Կարող է ոսկի մոսկի ունի, բայց գոնե տեղի իմանանք։ Ստեր շորերով մարդն եկել արդեն, հետևիցս իրանք ես մի չել անում։ Դե ոնց որ մագիստրանը լավ չի մատակարարում սրտին Հայրունը։ Սիրն էլ չի ասկանում, որ դի աշխատի, դի մատակարարի, դի ծգմի արում։ Կանչ է լեջ բա։ Ախ, ինչ լավ, ձենս լսեցիք եկակ երեխեք ճան, թե չէ ես ուշ չունեի բարձր գորայ։ Կանչ էլ եմ ասեմ, որ ես մերնում եմ։ Ես մեղք եմ գործել, աստված ինձի պատրժմա։ Լավ, էլի պապ, ուղակի մրսել ես։ Չէ, բալես, եսի ուղակի մրսել չէ, եսի երգնային պարքևա, երգնային պատիշ, չի մատակարը։ Բայց մինչև գնալս դի է, նա խոստովանություն անեմ։ Ասա, պապջան, որտեք այդ ոսկիները։ Իդա եմ իշ գլուղ, հետ մերմը դու շուլուղ ես անեմ։ Ինչ է ուզմ ասի, Թերեզին պտի ճիշտը պատմեմ։ Պապ, որ Թերեզային ամեն ինչ պատմենք, քեզ կտանենք կնստացնենք։ Չէ, բալես, պարգազներին չեն նստացնում, թաղմ են։ Պապ, որ իշտականից մեր Մի անհանգստացի հերս, բալես, այն այի հեքել այդևից ստանը մատքում, չի մատակար,
Արոնն ձեզիկը որդեգրի։ Պապ, բայց արի մի մերի էլի։ Մենակ ոչ Արոն ձեզի եմ։ Շնորհակալություն Աստված, որ խճուիս ճիշտ ուղու վրա ես կանգնած։ Լանգիք, լանգիք, Թերեզին, ասեք թող գա։ Սանի ասա պապան մերումը, շուտ արի մամաճան։ Ալո, մամ, պապան լավ չի, ուզում է որ գաստում։ Ասում է դուք էլ ձեր պապան էլ։ Կովիտա, պիկե ֆոնը միաց։ Ահ, գլուխս, ահ, պոշկես, չեմ կարում շել չեմ, ահ, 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 նարե միատ թեշտ բեր չեմ կարում, ահ, ահ, ուղախ ես ես ծավերա կտրտմա, կտրտմա, խեջո ես կուկյանքին մերը մի բանարա, ահ, ծավազրգեք ինձի, ծավազրգեք շուտ արեք, Մարդ ու իրավունքների պաշտպանման բոլոր օրենքներով Թերեզիկը մտի գա։ Ասենք հետագա զարգացում է։ Մենք տեղեկել ենք բուրգեր ուտելու, ով գիտի Թերեզան ընդեղ խաշած կարտոշկա է ուտում։ Կամ էլ խաշում։ Առավել ևս Բագրատ, ինքն էդ կիններ։ Չէ, Շեմջան, ժամանակի ընթացքում դառավ։ Ես որոշեցի, հերիք եղավ Բագրատ։ Բաշեփ, ես հլը առաջինն եմ ուտում։ Դի գնանք Թերեզային բերենք տուն, որ ինքը շարունակի իր 5 կյանքով ապրի։ Ազիվ դզվել ես, գնանք բերենք էլի գծերից գցելու ա քեզ։ Գեր Շեփ ջան, համովա, կկշտանաս, այդ անկապ մտքերը կմոռանաս։ Ջերմություն ունի, նենց աղմուկա բարձրացել, ոնց որ աշխարի վերջը լինի։ Ավել լավա գնամ արագգամ, թե չէ ինձ հանգիս չի թողնի։ Ահ, պարզա, տաքությունից էլի զարանցումա։ Լուրջ բան չկա, հետի ծանոթ իրավիճակա։ Դե ես էլ գնում եմ ծանոթանամ այդ իրավիճակի հետ։ Գնա, գնա, բայց շուտ կգաս, զգուշ կնես հանգարճ չկծի մլծի։ Այդ չոր սեղալի մնացածը ոսկորը լավ կետը դրա կարող ուզի։ Ինչ աղե բրոժի։ Մերնում է։ Մի երկու երեք օրից կհամբարձվի։ Որտեղ է։ Թերեզ, հասի։ Սա ձայնի ուղղությամբ գնա կգտնես։ Թունելը արդեն երևում է։ Չեմ ասում։ Դոպումեն ջերեն, մտի մեջ դոպումեն, խփումեն պայտերը։ Ասա տեսնեմ ինչ ա եղել։ Մրսել ես, վարակվել ես, ինչ ես բոլորիս խառնել իրար։ Շատ մի խոսա, Թերեզիկ, ինձի շատ քիչ ժամանակ ա մնացել։ Լավ էլի վրեժ, քո ինչ տարիքն ա, ուզում եմ ասեմ, մեծ չես էլի։ Դոպում են։ Ասա ինչը։ Ասում շատ մի խոսա, Թերեզիկ, հայ, ես մեր մորքուր, ես կու մորքուր եմ, ես կու հանդեպ մեղ եմ գործը, Թերեզիկ, ուզում եմ խոստովան եմ, ինչև կու իշողություն եմ գործնել եմ, մի հարստի տունը գործ է անում, այգե պանություն է անում։ Ալտո։ Դոպումեն։ Շ
շեֆը սա զանգում։ Ես խոսում եմ համբլի հետ։ Չարն մարավ, հիմի լավաց վանք ետ համկամաց խամաց։ Հայրող եմ մադուցողը բոտ կուչարդում։ Հայք ես մա, ես ուր ես մադուցողը ինդա։ Արա, լրիվ անտերությունա, ոչ թե իրկա, ոչ տիրիական կա, այսա ձե բան կլի։ Ես որ սված ենք։ Կաղաքի աղջկա այդ գործ բրնել ես սա, էլի։ Հիմա գալիս եմ! Չարող եմ մադուսողը բոտ կուչարդել։ Մենեջեր ուրա։ Չի աշկ։ Հիկա, հիկա, հիկա! Այդ տարը մի կին էր ապրում։ Այնենց էլ կեղտոտ կին էր, խայսաթով էլի։ Այդ կինը։ Այդ կինը ինչ։ Այս տամոքսոս։ Մատուցով, քանի որ շատ ուշ մեզ մոտեցակ, մենք մեր գլխի ճարը տեսանք։ Սիրուն ջան, նախ մի ուղում անեմ։ Ես ստեղի մատուցողը չեմ։ Ես ես օբյեկտի հիմնադիր տնորեն, բադալյոն խաղարորն է։ Ձեր խոնար ծառան։ Այդ վերջինին հավատացի։ Չեք ներվում, չէ, որ մենք սա ենք ուտում։ Չէ, չէ, ինչ նեղվել ես հասուն տղամարդին, վաղուց անցել եմ այդ նեղվելու տարիքից։ Այ, ես կարող եմ քեզ, ձեզ սառը կվաս հյուրասիրեմ։ Չէ, անհայտ ծագումով բաներ չենք խմում։ Կնձորի հյութ։ Վերջ, ես կեղտոտ կնոջ գործը նորմալ արեցի, իրա ուզածով արեցի, նամուսով արեցի։ Ով կա տանը մեծերից։ Լնայ, երևի այդ լակոտները տվե մի բան ջարդել են, մի բան պորսել են։ Լավ, կարևոր չի։ Այդ կնգա գործը նամուսով արեցի, ոնց ուզել էր արեցի, ոնց սիրասանգություն էր այդ ձեզ արեցի։ Այդ ձեր եք բռնի, որ տանը մարդ չկա, հա։ Ու ես կույն, ես ինձ հոլակի հարցնա, գիտես։ Գնամ տեսնեմ ինչ արել։ Մենակ շատ շուշանաս, արի որ ապաշխարեմ, հասցել եմ, տեր մայր։ Մտի մեջ դապում են, գրախպում են պայտերն։ Երեխեք, այս ինչ ա եղել։ Պապան լավ չի։ Հետ ես գիտեմ, ինձ ասեք տեսնեմ այստեղ ինչ ա կատարվում։ Ով այն բարձր գոռացող կինը։ Մեր արևան Մանուշ Տոտանը։ Սուտասան կինը, քեզ ինչ էլ ասի չհավատաս։ Մենք մեր համար ստեղ սենց շքեղ կամֆորտաբլ մեքենա ենք նստում, Թերեզան դեղ տրակտոր ա նստում։ Կամել քյում։ Գո։ Տիկի Թերեզան մեխանիկական չէր կարում քշել։ Դու ես հա երևի խճոյի մաման։ Նախ բարև ձեզ, հետո էլ հա, երևի։ Դու տեղյակ ես, որ տղետ տղուս ծեծելը։ Խաչիկ, մի հատ արագարի ես տեղ, Խաչիկ։ Բալես, դու չնեղվես,
Ես ես անդասիրակների հարցրը եսա տեղում կլուծեմ։ Տիկին, ձեր այդ կենթանական մտադրությունները ոչ մեկին հետաքրքիր չեն։ Բացի այդ, միշտ ապեք ավելորդ եզրակացություններ անել, որովհետև դեռ պարզ չի, թե ովում հարցերն է լուծելու լավ։ Ես դու այդ քո կուլտուրական տեքստերով ինձ միշտ շկերծրու, հա՞։ Խաչիկ, այս կինն ասում է, որ դու իր տղային ծեծել ես, ճիշտ է ասում։ Քո կարծիքով սուտ եմ ասում։ Հա, երեխեդ վայրենու նման հարցակվել է երեխուս վրա, ուզեցել է ականջը կծի։ Այն երկուսը, այն երկուսը փուշկերած մալի հայացքով կանգնել նայում էին։ Պարոն, լսի, դու ինձ ձեր չառնես, գոնես անդաստիրակների դաստիրակի։ Բագրատ, այն որ Թերեզային տեսա, է մեջս իշխուրտս տարօրինակ բան տեղի ունեցավ։ Հա, մի տեսակ կամկամում էիր։ Մեջս ինչ-որ բան շարժվեց։ Հաստատ ստամոքսդ էր, իմ մոտ էլ էր գվգվում, հետ օրը առավոտվանից բան չէինք քերել։ Սսի սենց իրան ուրիշ ձև նայել։ Ճիշտ ես ասում, հենց ասես դեմքը ծանոթա, դարար լեմուրը։ Նա իշեպ սենց էիր անում։ Կներես, կատակեցի։ Պարզա, Տիկին Թերեզային որ տեսար, մոտդ խղճահարություն առաջացավ, իմ մոտ էլ։ Արի խմենք մեր ընդհանուր խղճահարության կենացը։ Ես դեռ ինչ ուզում խմում եմ, իսկ Թերեզան ընդեղ գյուղում կաթա խմում։ Եղեք։ Բագրատ, վերկացկնա մեքենան խոդի, գնում ենք արև շատ գյուղ, Թերեզիկիս փախցնենք։ Շեֆ ջան, ու դու կյանքիցը ձեր չես քաշել, որ Տիկին Թերեզան իմանա իրան խաբել ես, գիտես քեզ ինչ կանի, բա որ Լորետան իմանա, վայ, մեջ Շեֆ ջան։ Մի խոսքով ասպետը գնում է իր արքայադստերը Դևից ազատի ու հետ բերի պալատն է։ Ու դու ինչ խանգարես։ Մանուշակ, ամեն ինչ արդեն պարզ է, իմ երեխան ծեծել է ձեր երեխային, շնորհակալ եմ, որ տեղյակ պահեցիք, ես անպայման կզբաղվեմ այս հարցով, բայց ես երբևէ որևէ մեկին թույլ չեմ տա իմ երեխաներին անվանել անդաստիարակ, մանավանդ ձեր նման անկիրթ ու անշնորհք մի կնոջ, ով նույնիսկ տարական կուլտուրա չունի մարդուն լսելու, հասկացաք այդ Տիկին, զանգուլակ։ Նրանք դեռ երեխաներ են, այսօր կկրվեն, վաղը կհաշտվեն։ Իսկ դուք հիմա գնացեք այստեղից ու աշխատեք հեռու մնալ իմ երեխաներից, այլապես հաջորդ անգամ ձեր տղայի կարգավիճակում կհայտնվեք դուք։ Դե հիմա լսի, թե ես քեզ ինչ եմ ասում։ Ես ես գյուղում, ես գյուղում։ Խճում եմ հերացանս բեր։ Պատրոնները մամայի դարակումը։ Բալես, սրանք աննորմալ են, գնա։ Լավ խաղացի, մամ։ Ես գնում եմ վրեժի մոտ, տեսնեմ այդ ինչ էր ուզում ինձ ասեր։ Դուք էլ ձեզ խելոք պահեք, ձեր հայրը այդ վիճակում պարկածա, դուք կռիվներ եք սարքում։ Տեսեք սրանց հախից ոնց եկավ։ Իսկի մեր իսկական մերը մեզ ես չէր պաշտպանում։ Հիմա ում ուզենք արենք ցեսենք։ Չէ, խճճ, չի լսեցիր, ասես ձեզ խելոք կպահեք։ Բայց մենք հիմա ավելի կարևոր բան ունենք անելու։ Պետք է թողնենք, որ պապան ճիշտ ասի իրեն։ Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք, ֆեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ ֆեյք, տեսանտեր է կանգնում,
հարցին ամեն ինչն է ֆեյք հիմա ֆեյք երեխաներ ու ամուսին եւ իհարկե